Տեղեկատվական տեխնոլոգիաներ բանկային կրթական եւ սպասարկման ոլորտներ բոլոր թափուր աշխատատեղերը մեկ վայրում։ Move to Armenia-ի նպատակն է ներկայացնել Հայաստանի աշխատաշուկայի հնարավորություններն ու օգնել մեր երկիր ժամանած օտարերկրացիներին աշխատանք գտնել։ Հատուկ կազմակերպված է նրա համար, որ այն մարդիկ, ով տեղափոխվել է Հայաստան, կարողանա այստեղ գտնել աշխատանք։ Եվ դա անենք հնարավորինս արագ, որ կարողանանք այդ մասնագետներին պահենք այստեղ։ Այսինքն ինքը թիրախավորումա փորձառու մասնագետներին, որոնց պակասը կա հիմա Հայաստանում։ Հայաստանյան 5 տասնյակ ընկերություն աշխատանքի առաջարկում հայր, ռուս, բելարուս եւ ուկրաինացի մասնագետներին։ Շատ են մոտենում, հիմնականում ծրագրավորողներ, մենք էլ ուրախ կլինենք, որ իրենց փորձով անցնեն ընկերությունում աշխատանքի։ Սերգեյ Կալաշնիկովը մարքեթինգի մասնագետ է, 3 շաբաթ առաջ ընտանիքի հետ Ռուսաստանից տեղափոխվել է Հայաստան։ Մտադիրը 1 տարի մնալ այստեղ։ Պայմանները շատ լավն են, մեզ այստեղ շատ լավ են վերաբերվում։ Չգիտեմ ճիշտ է թե ոչ, բայց ասում են մոտ 100,000 ռուս է եկել ձեր երկիր։ Հուսով եմ, որ կարող ենք օգտակար լինել Հայաստանին։ Դուք IT ոլորտում լավ կապեր ունեք արտասահմանյան ընկերությունների հետ։ Դա էլ հենց գրավում է ռուս մասնագետներին։ Անաստասիա Պարամոնովան Ուկրաինայից է, ընտանիքի հետ տեղափոխվել է Հայաստան։ Հետաքրքրում է աշխատանքը կրթության կամ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Բազմաթիվ ընկերություններ կան, հուսով եմ կգտնեմ։ Հայաստանում այս պահին միայն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում ավելի քան 5000 փորձառու մասնագետի կարիք կա, ասում է ցուցահանդեսի կազմակերպիչը։ Այդ մասնագետները, որոնք մեծ մասամբ գալիս են, իրանք ոչ մի մրցակցություն չեն ստեղծում, որովհետև կազմակերպությունները ամիսներով, եթե չասեմ տարիներով, ընտրում են նման մասնագետներ եւ չեն կարողանում գտնել։ Կազմակերպիչների խոսքով աշխատանքի տոնավաճառի նկատմամբ հետաքրքրվածությունը ցույց է տալիս, որ կար ժամանակ անց հայկական ընկերություններում արտասահմանցի աշխատակիցների առկայությունը կդառնա սովորական երևույթ։ Վրյուր Մկրտչյան, Ժիրայր Հավետյան, Լուրեր։